Ձեր տրամադրությունը այս պահին ես համոզված եմ էլ ավելի կբարձրանա, որովհետև մեր հաջորդ համարը կրկին շատ ծիծաղել է։ Ծափեր լսեցեք, Ականջան։ Ինչ ավելի։ Խնդիր կա գոլուսներում։ Ինչ խնդիր։ Այս անգամ Զարա երեխու խնդիրն է։ Չեն կարում լուծեն։ Ու՞։ Ոնց չզանգել ասպիրանտուրա, հիմնադեից ցոլուցում են, էլի հերախոսով։ Ու մնացածն էլ իլին բացատրում են, ինչա ասպիրանտուրան է։ Դիագին երկար կտեղի։ Շատ երկար կտեղի։ Բայց ի՞նչ ես առաջարկում։ Առաջարկում եմ, Կարջան, մի քիչ բլբլաս։ Լավ, Կարջան, ես 8 ամսական երեխա չեմ, որ բլբլամ։ Հա, բայց քաղցր տարիք է, ոչինչ, բլբլամ եք իշ, Կարջան։ Արի միասին բլբլան։ Միասին բլբլանք ժողովուրդ։ Բլբլան։ Գալիք է բլբլան։ Բարի երեկո։ Բարի ներկայացեք։ Ես Նատալի Տոնոյանն եմ, դիմահարդար, ներկայացնում եմ Anti Beauty Zone գեղեցկության սրահը։ Anti Beauty Zone։ Ձեր գեղեցկության սրահում են ձեզ այսպես գեղեցկացրել։ Ես, այո, ես ինքս։ Yes, I'm Anglian. Yes, ինքս։ Ես դեռ ձեզ գեղեցկացրել եք եւ եկել եք Women's Club։ Այո։ Ոչ ոք չի օգնել։ Ոչ ոք։ Այսինքն մարդ չի աշխատում։ Աշխատում։ Ես ինքնուրույն եմ։ Դուք ինքը դուք այդ գեղեցկության սրահի հիմնադիրն է։ Ահա։ Բարի, ինչով է տարբերվում ձեր բյութի սկիզբինչեր, ոնցեր։ Anti Beauty Zone։ Anti Beauty Zone-ը ինչով է տարբերվում։ Ոչ մեկ այդ անունը միանգամից չի կարող մասի, բայց ինչ դժվար է։ Դժվար է։ Հատուկ եք տենց դրել, որ այն ոնց էր է, տենց։ Հաջողության գաղտնիք է դա։ Հաջողության գաղտնիքը հենց է դա։ Zone։ Չէ, իրականում գեղեցկության սրահից զատ մենք կատարում ենք մեզ մոտ կան դասընթացներ։ Դուք բոլորդ գիտեք, որ մեր օրերում դիմահարդարի աշխատանքը ամենաթրենդայինն է։ Ա, բոլորդ գիտեք։ Ինչքան ժամանակ է արդեն կա Anti Beauty Zone-ը։ Նոր ենք բացվել, դեռ մեզ հետաքրքիր կադրեր պետք են, այսինքն եթե կան մարդիկ, ովքեր ցանկանում են մեր թիմին միանալ, կարող են։ Մենք ոչ ենք լավ կադր, հա, կադր ելել։ Կարա՞ղա։ Դուք սովորեցնում եք ձեզ մոտ նաև։ Այո, մեզ մոտ կա դասավանդում եւ հիմնական շեշտը դրված է դասավանդման վրա։ Այսինքն մենք ի տարբերություն մյուս դպրոցներից առաջարկում ենք մեր սաներին սկսել հիանալի ստարտափ հենց մեզ մոտից։ Այսինքն ավարտելուց հետո յուրաքանչյուր սան ապահովում է թե աշխատանքով եւ թե հետագա իր վերապատրաստումները միանշանակ անվճար։ Բայց հենց մասնագիտական ոլորտում չէ՞, այնպես չի որ։ Այո։ Ավարտում է սուպերմարկետում տոպրակ լցող աշխատանք։ Պրոստը ծանոթում եք տեղավորումը։ Դուք իրո՞ք։ Դե կարա ամուսնանա, ամուսինը չթողնի ու դե հենց կարա ամուսնանա շատ բան հիմա։ Դե իրո՞ք ո՞նց է պատերա տալի լավ կադրին։ Լավ կադրերը ամուսնանում են ու պատերա են տալի։ Պատերա են։ Նատալի ջան, ու իրո՞ք դուք բոլորին պատրաստում եք ապահովել գործով։ Միանշանակ։ Իսկ կարո՞ղ ուզում եք Լեննականից քայլելով գաք Երևան։ Ես Աբովյանից գալիս եմ մեկնել։ Էդի տես կադաստրի պետ, չի ձգի վարչապետ։ Լավ, Նատալի ջան, իսկ ինչ իվենթներ ունեք մոտակայքում, որ կարող եք հետաքրքրել։ Մինչ այս տարի մենք երկու հատ մեծ մաստեր կլաս ենք արել, որից մեկը Երևանում է եղել, դիմահարդարման մաստեր կլաս։ Ֆորմատը մեր այնպիսին է, որ յուրաքանչյուր կին, անկախ մասնագետը թե ոչ, կարող է անկախ սերից յուրաքանչյուր դուխով կին։ Ահա։ Յուրաքանչյուր դուխով կին, թե դուխով կին։ Դուխով կա։ Ես յուրաքանչյուր դուխով կին միացնում ենք, դնում ենք մեջ ուտելիքը տականում։ Մի խանգարի դեպոյ։ Էլա։ Էլա։ Լավ ասա։ Չե մոտի։ Էլա դգիջ։ Որ կընտրեմ բեմ կբարձրանա։ Միանշանակ։ Կամ խանգարեմ։ Կապարենք Նատալին մի հատ իր տեսքի համար, եւ քննացուցիչ տեսքում։ Մեր ասպարեզը գնալով ծանրանում է եւ կարծում եմ դու։ Հա, Գրիգին էլ կարող եք պատմել։ Լավ։ Լիլին էլ այդ նույն ձեր ասպարեզի շարժումների ցանում մեկ-մեկ է ստանում։ Կներեք, ես քիչ մկոփված եմ, որտեղ է, ստեղ։ Այսօր իմ ստեյից ներքև։ Ստեյից ներքև։ Որովհետեւ, հա, այս վերջերը տենդենս ենք տենում։ Այդ նրանից է, որ տարածված է, որ վզից տարբերվում է։ Այսինքն միջև կրծքեր, կոպիտ։ Հա, դե գոնե տենց վադալաս։ Կոպիտը ուրիշ ձև է։ Կոպիտը ուրիշ ձև է։
Լավ, ձեր մաստեր կլասի մասի խոսակցինը չի սատ մնաց, Նատալի ջան, խնդրեմ։ Լսում են ձեր։ Հունիսի 9-ին կայանալու է մեծ մաստեր կլաս, որը լինելու է հետաքրքիր ֆորմատով, այսինքն անկախ դիմահարդարման մաստեր կլասից դուք կարող եք տեսնել այնտեղ հետաքրքիր ֆեշն ցուցադրություն, ջազ իվենթ եւ վարել հետաքրքիր երեկո մեր հետ։ Այսինքն եթե ես հաղորդավարեմ կամ վարեմ այդ երեկոն ձեր հետ։ Այո, ունենք հաստիկ նման։ Շատ լավ։ Ոնց հա պայմանները։ Պայմանները դուք դե ասեք։ Լավ, Նատալի ջան։ Ես մաքսիմում ուզում եմ չխանգարեմ, ցենց դեր չանեմ։ Զավեշտալի դեպք կարող եք մեզ պատմել կամ դեպքեր։ Նշանակ։ Ասենք, լավ, ցենց կենցաղային, հա, ասենք գեղեցկության սրահបាន, բայց մենք այս այսօր բոլորս գիտենք, որ հարսեր են, չէ՞, գալիս առավոտյան կամ գիշերը։ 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 5-ից դեռ պիտի սարքենք, միչև լինի։ Հա, լավ, միտը ծմունատարի ցավտան են։ Չէ, իրականում։ Ահա։ Բայց 5-ից լուրջ, իրո՞ք։ Դե լինում, այո։ Կախված է ինչ օրը։ Ինչն եք սարքում։ Ես այդքան մարանում, կար ջան։ Իմ հետ միշտ ված դեպքեր են լինում։ Քանի անգամ եք ամուսնացել։ Ոչ, դեռ չեմ ամուսնացել։ Հարսների հետ կապված։ Հարսների հետ կապված։ Ահա, հարսների հետ կապված։ Ինձ ոնց որ սիրուն սարքում ես, նորմալ ամուսնանում ա, անցնում ա մի ամիս։ Ոչ զանգ, ոչ բան։ Մեկը դուրս է քայլում ես, բայց այդպես ցդ քաշքշում։ Ինքան ա քաշքշում, միչա ասում ես, ի՞նչ ա եղել ախպերս։ Հետո։ Հետո ասում ես, ես կնգած վերելու եմ գլխի տան, տարատուն լվացացրեցի, այս ով է։ Մեր բարձը ծափարցնե Նատալի ջան։ Շնորհակալություն։ Ձեզ մաղթում ենք միշտ կան ձեզ մոտ այնքան սիրուն աղջիկներ, որ ձեր գործը մի քիչ թեթև լինի։ Աղջիկ, պագմի։ Հեսա նվեր քարտեր կտամ, կբարի շին։ Ատեից սկսեի ասման, այն փոլը ճուձես Իվանը, պատտեք մի հատ բարաբանը։ Ես գոֆին։ Էս ի՞նչ քարտա։ Էս ինչ որ մեկի հարսանիքի նկարնա։ Էս երկուսի, այդի նկարնա, այդտեղ։ Օ։ Ես էլ պիտի ցույց տամ։ Նվեր քարտ, Չանես ջան, 50,000 դրամ։ Շատ շնորհակալ եմ։ Սա Women's Club-ին։ Սա ավտոմատ գնալու է մեր աղջիկներին։ Որտեվ ես չեմ ուզում գամ ու հետո իրան ձեզ քաշքշեմ։ Միգուցե դուք ունեք ընկերուհի կամ, չգիտեմ, ծանոթ մի հատ աղջիկ։ Կամ չգիտեմ ինձ էիք նայ։ Կամ դուք ունեք ընկերուհի կամ, չգիտեմ։ Կամ եսիմ։ Ես չի ուզում։ Շատ լավ։ Մենք ես կփոխանցենք մեր աղջիկներին ձեր ճոկտեվության։ Շատ լավ, մենք եք դեր։ Նատալի Տոնոյան, Anti Beauty Zone, շնորհակալություն։ Շնորհակալություն հրաշալի զրույցի համար։ Իսկ ձեզ հետ բլբլում էին։ Գրիգը։ Եվ իհարկե Չարենցը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Լուիզա։ Սոնա Եսայան Dance Studio, արի երազանքի տետևից։